Կապտավանք վանական համալիրը գտնվում է Տավուշի մարզում Չինչին գյուղից 5 կիլոմետր դեպի հարավ-արևմուտք։ Տեղակայված է Հախում գետակի աջ ափին, անտառածածկ լեռան լանջին։ Ըստ նվիրատվական արձանագրությունների, համալիրը կառուցվել է 1234-ից 1243 թվականներին։ Կապտավանք համալիրի մասին վկայությունները քիչ են։ Ամեն դեպքում պահպանված բոլոր վկայություններում էլ Կապտավանքը հիշատակվում է կաթողիկե վանք կամ պարզապես եկեղեցի տարբերակներով։ Կապտավանք անվանումը ամենայն հավանականությամբ տարածում է գտել ավելի ուշ, կապված լինելով եկեղեցու կապտավուն բազալտե քարերի հետ։ Կապտավանք վանական համալիրը փոքր և առաջին հայացքից ոչնչով աչքի չընկնող կառույց է, սակայն համալիրը այդ ժամանակների համար ուներ շինարարական մի առանձնահատկություն։ Միջնադարյան հայկական եկեղեցիները ունեցել են արդեն զարգացած և մեծ տարածում գտած արտաքին և ներքին զարդարանք, սակայն Կապտավանքը այդ հարցում նույնպես աչքի չի ընկնում։ Բանն այն է, որ Կապտավանք վանական համալիրը դե առնվազն համալիրից կանգուն մնացած եկեղեցին գրեթե ամբողջությամբ կառուցված է ոչ սրբատաշ քարերից։ Գուցե տարօրինակ է հնչում, սակայն հենց սրբատաշ քարերի գործածման շնորհիվ է Կապտավանքը առանձնանում և համարվում գեղարվեստական յուրօրինակ կառույց, լավագույնս ներդաշնակ լինելով բնության հետ։ Բացի այդ, Կապտավանքի արձանագրություններից մեկում 1242-ից 1243 թվականներին Հայոց պատմության մեջ առաջին անգամ հիշատակվում է գորգ բառը։ Չնայած 5-րդ դարից սկսած հայկական գորգերի մասին վկայություններում առավել գործածական է եղել կարպետ բառը։ Երբեմնի վանական համալիրը բաղկացած է եղել եկեղեցուց, ժամատնից, միաբանության շենքերից, սակայն այս ամենից պահպանվել է միայն եկեղեցին։ Այն արտաքինից քառակուսաձև, իսկ ներսից խաչաձև կառույց է։ Պատերի հաստությունը միաչափ չէ, տատանվելով 0,8-ից 1,7 մետրի միջև։ Եկեղեցին ունի երկու մուտք՝ արևմտյան և հարավային կողմերից։ Կառույցի միակ զարդարված հատվածը գմբեթի վեղարի ներքևի հատվածն է, որը կերտվել է վարդագույն տուֆից։ Համալիրի մասին տեղեկությունները քիչ են, և անհայտ է մնում նաև մեկ այլ հետաքրքիր փաստ։ Ասում են, որ Կապտավանք վանական համալիրը կառուցել է ոչ հմուտ ճարտարապետ, առանց շինարարների հետ խորհրդակցման, թե որքանով է այդ վարկածը համապատասխանում իրականությանը, նույնպես անհայտ է, բայց գուցե դա է պատճառը, որ եկեղեցին կառուցվել էր ոչ սրբատաշ քարերից, փոքր չափսերով, չպահպանելով իր երբեմնի տեսքը։ Այնուամենայնիվ, Կապտավանքը կարևոր պատմամշակութային նշանակություն ունի բոլորիս համար և տարբերվում է իր համեստությամբ, բայց խորը իմաստով։